Կարծում եմ արդեն կարող ենք ասել բարի երեկո։ Ինչ կասես Նոնա մորաքույր։ Այո։ Բարի երեկո, մինչև իմ Facebook-ի պատին էլ կհայտնվի մեր ուղիղ եթերը եւ ես ավելի հանգիստ կլինեմ։ Բարի երեկո բոլորին, ովքեր միացել են Try Club-ի էջին, սա երկաթե ապրելակերպ վերնագրով ուժեղ ոդկասթների շարքն է։ Այսօր 8-րդ ոդկասթն է մեր, նշանակում է 8 շաբաթ արդեն անցավ եւ մենք 7 եթեր ենք ունեցել։ Կարծում եմ, որ արդեն շատ են մեզ դիտողները, հետաքրքրվողները ու ինչպես կանխատեսում էինք եւ սպասում եւ հույս ունեինք, նաեւ նախանձողները, բայց մի նախանձեք վատով, որովհետեւ մենք այս ամենը արել ենք, որպեսզի հավաքենք բոլոր բարի նախանձներին եւ մեծացնենք այն սեկտան, որի մասին մենք մի քիչ հետո կխոսենք, այն լավ իմաստով մարդկանց միջավայրը, աղանդավորական, եթե կուզեք այդպես ասել, չնայած իհարկե դա այդպես չի, որտեղ մենք բոլորս սիրում ենք ապրել, մարզվել, շփվել, ընկերություն անել, լավ ժամանակ անցկացնել եւ ամենակարևորը դա անում ենք առողջությամբ եւ առողջությանը հետևելով։ Իսկ այսօրվա ես չեմ տեսնում են սատ մի տեսակ ինձ թվում է մենակ ես եմ խոսում, գոնե եթերում տեսնեմ։ Իսկ այսօրվա սիրելի դիտողներ թեման մի հրաշալի թեմա է։ Հրաշալի թեմա է, այո, ես տեսնում եմ ինձ։ Իսկ այսօրվա թեման շատ հետաքրքիր է եւ յուրահատուկ, մի քիչ կարծում եմ ի ուրախություն ինձ ֆորմատից դուրս կգանք եւ այսօր չենք խոսի սպորտի, հենց Ironman մարզաձևի մարզումների մասին, այլ կնայենք այդ ամենին մի քիչ կողքից, որովհետեւ հիմա սիրով հրավիրելու եմ 3 հրաշալի ընկերների, 3 հրաշալի տիկնանց, ասեմ ավելին, 3 հրաշալի երկաթե տիկնանց, Iron տիկնանց եւ այսօրվա թեման կնոջ աչքերով, կնոջ կողմից պետք է հնչեցված լինի, որ մերը եռամարտը չի, մերը եռամարտիկներն են։ Ու այս փիլիսոփայական վերնագրի տակ մենք այսօր կբացենք եռամարտիկի տնային խոհանոցի դռները ու կտեսնենք թե ինչ են մտածում տնեցիկ եռամարտի, եռամարտիկի եւ նրանց այդքան մարզվելու մրցումների մասին։ Դրա համար, որպեսզի ես ավելի հանգիստ լինեմ իմ բամբասանքի այս թեմայում, ես խնդրում եմ հրավիրենք Էվելինային Խաչատրյան, Թուխարյան Վահագի տիկնոջը, մեծարգո տիկին Էվելինային եւ ողջունենք նրան, այսօր նրա հետ շատ ունենք խոսելիք, բարև Էվա ջան։ Բարև մամիկոն ջան։ Ինչպես ես, հասկանում եմ, որ տխուր ես, հասկանում եմ, որ բացի են, որ սրանք էս Ironman-ով կյանքներդ կերան, հիմա էլ կանչել են եթեր, թե բա արի խոսա։ Դե բատենում ես։ Բայց ես կարծում եմ, որ այսօր լավ հնարավորություն է եւ քանի որ ձեր ամուսինները ձեր կողքին չեն, հուսով եմ, ով գիտի մեկը միտեղ հեծանիվի վրա, մեկը միտեղ վազում է, մենք այսօր նրանցից կբամբասենք։ Հանգիստ։ Ինչպես ես։ Շատ լավ։ Ինչ տրամադրությամբ։ Ժպտում եմ, ուրեմն լավ է։ Երեք երեկոյան եւ վերջին մի քանի օրը, քանի որ դու գիտեիր, որ արդեն եթերից լինելու, Վահագին ինչեր ես ասել, Վահագ խելոք մնա, Վահագ տղա, նայ, հա։ Մոտարապես, երեք ասել եմ նայ, հիշի բան խոսանում եմ քո մասին։ Դու դրա մասին հիշի։ Ոնց է պահել իրան շեֆը։ Դե ես չեմ իմանա, երկու տանը չի եղել։ Նեցանի վեր քշում։ Ճիշտ է, կոթի են գնացել։ Այո, կոթի են գնացել եկել։ Լսի, իսկ չես կարծում, որ այդ անցած տարվա կոթի նկարներն էին։ Ես ոնց որ նայում եմ այդ նկարները, որ գցում են, դրանք ինչ որ հին նկարներ էին։ Դե Հիմա կոթի են հաստատ։ Հիմա արդեն կոթի չեն, արդեն Երևան են։ Բայց էլի տանը չեն։ Էվ ջան, այսօրվա մեր թեման տնից հայացք Ironman-ին եւ ավելի ճիշտ կողակցից հայացք Ironman-ին, առաջարկում եմ մինչեւ բամբասանքը սկսենք եւ հասկանանք թե ինչ կրակ էր որ եկավ ձեր գլխին, ով ինչքան է տառապում, ով ընդհանրապես ոնց է վերաբերվում է սպորտաձևին եւ Ironman անող տղամարդուն։ Արի մեր մյուս երկու հրաշալի ընկերներն էլ հրավիրենք։
Գիժ Սամոյի Սամոն գիժա ամենալավ իմաստով, որտեղ հիմա ով հետևում ընդհանրապես Սամոյի Facebook-ին ու ով ճանաչում է Սամոյին, իրենք հաստատ գիտեն, որ Սամոն գժական մարզումների մեջ է, վստահ եմ, որ բոլոր երկրների Ironman-ի մրցումները լացում են Սամոյի համար, որտեղ սահմանները փակ են, իսկ Սամոն իր ոտքի հերթական տատուն չի արել, բայց կարծում եմ, որ ժամանակը կգա, սահմանները կբացվեն ու Սամոն էլ հերթով բոլոր մեդալները տուն կբերի, դրա համար արի Հրանուշին հրավիրենք, ով որ ինձ թվում է հերոսական մոտեցում է ցույց տալիս։ Սամոյի պես Iron ամուսին ունենալը ինձ թվում է արդեն հերոսություն է։ Բարև Հրանուշ ջան։ Բարև մամիկոն ջան։ Բայց ոնց որ լավ է, տեսքդ լավ, թարմ։ Թողացած։ Ինձ ասում էին զգուշ կլինես։ Ինձ ասում էին, որ սենց եթեր որտեղ 4 կին մեկը թաքնված, երեքն էլ Ironman-ի կին, դու տեղ ասում էին զգուշ երի տղա ջան, գործ չունես, բայց ինչ եղել արդեն եղել է։ Հրանուշ ջան, ոնց է Սամոն ուրա, կոթի է։ Կոթուց եկավ։ Հիմա բայց բանը շատ էներգիայով է տարօրինակ այդքան քշել են։ Իսի դրամար էր էլի, այդքան պետք չէր մարզվել, որտեղ այն ժամանակ գոնեց գալիս հոգնում քնում էր, չէ՞։ Ոչ չէ, հիմա ինչ որ այսօր պիտի վազեր, տոլի վաղը պիտի քշեր, խոսքով տրամադրված է։ Իսկ դու ոնց ես տրամադրված եմ, որ տենց կոթ 200 կիլոմետր գնացին, հաջորդ օրը նստեցին 200 կիլոմետր եկան, հիմա նորից գնում է վազելու։ Ինձ տարօրինակ էր, որ չեն սառել, ցրտին, 6 աստիճան, անձրև, ասենք քամի։ Հիմա պիտի վերմակի տակ մտնեին, մալինայով թեյ խմեին, բան, չէ, սերիալ նային։ Հա որտեղ ուրիշ ժամանակ ոչ հեծանվի վրա, ինչ արած այնպես չի որ Սամոյի իմունիտետը շատ լավ է։ Կարող է ասենց անձրևի տակ մնար բան մրսել, բայց այնց հեծանվով 6 աստիճան բա։ Իսկ խանդի զգացողություն կա հանդեպ Ironman-ի, որ այ տղա ես հեծանվի վրա դու չես մրսում, իմ հետ որ գնում ենք տեղ անձրևի տակ ես ընկնում, մի անգամից թրջվում մրսում ես։ Չէ, խանդ չէ, բայց մի քիչ ներվայնանալ կա։ Դե հələ Եվային հարցու ներվ։ Չէ, մի րոպե, ներվայնանալուց որ խոսում ենք, Արփին ենք կանչում։ Արփի ջան, արի։ Համեցեք, Արփի ջան։ Արփի հետ պայմանավորվել ենք, որ քանի որ ինքը ընդհանուր ներվայնացած, այդ ձեր Ironman-ն էլ, այդ ձեր մարզումներն էլ, հիմա մենք ինչ հարցնանք, ուղղակի Արփին դեմքը տենց անելու մենք հասկանանք։ Բարև Արփի ջան։ Չէ, դերես եմ իրական։ Ջան։ Բարև։ Շատ ժպտերես եմ իրական։ Այո։ Դե այսօր ժպիտով պիտի խոս, ուրիշ ձև չունենք, ժպիտով կարելի է խոսել ամուսնու մասին, որը օրվա 80%-ը մարզվում է, 15% աշխատում են, 5%-ն էլ չգիտեմ։ Ձեր կարծիքով ով է ամենաձեր մեջի տուժածը։ Անկեղծ այսօր անկեղծ զրույց է եւ Էվան, միանշանակ։ Տուժածը չգիտեմ, բայց որ 12 տարվա փորձ է մոտես արդեն, այդ ստաժավոր եմ, այդ հաստատ։ Հիմա եթերը մինչև էս պիտի ասեմ կներեք, եթերը մինչև չէր սկսվել, ես դե նայում եմ տեխնիկական շտկումներ են կանում, ես մեր դիտողների համար եմ ասում, ու դե կանանցով հավաքվել են, պիտի թեման ամփոփենք ու Հրանուշը հարցրեց, ասեց ձեզ մոտ Արփի ձեր մոտ քանի տարի է, Արփի թե դու ասեցիր Արփի, հա Հրանուշ ասեց ձեր մոտ քանի տարի է ու ես պատկերացրի որ մամաները կամ կանայք երբ որ խոսում են ասում են ձեր երեխեն երբ բանից սկսեց քայլել բան ատամը երբ է հիմա այս խեղճ կանայք նստել են ասում են ձերը քանի տարի է այդ սեկտայի թեման ասում է դե մերը 2 ունդերից հիմա Էվայինը 12 տարի ահագին մեծ ստաժ ունեմ Արփի ջանից դուք քանի տարի եք տառապում այս հրաշքի Ըստորեն Ironman 2 տարի բայց Tri Club-ում արդեն երևի մի 4 տարի է մեր ուժը սկզբից վազեց, հետո հեծանիվ քշեց, հետո լողաց ու տենց բոլորը իրար հետ ստացվեց Հրանուշ Բանվել է երևի 3-18-ից ոնց որ Չնայած մինչև այդ Էվա Եփանից է 17-ի կեսերից երևի որ տենց թեթև բան Վրաստան բան էր գալիս, բայց 18-ից Հա, մի անգամ մեր հետ Վրաստան եկել կիսամարաթոն վազելու Հա, հիշում եմ, 17-ին երևի Հա, ու հետո 18-ից Այդ Սամվելը մինչև այդ էլ առանց կլուբից դուրս, բայց էլի վազում էր բան, շատ էր վազում հեծանիվ քշում էր, բայց սենց ինտենսիվությամբ չէ էլի Վստահ եմ որ բոլորը գիտեք
Այն հայտնի ասացվածքը կամ անեկդոտը ես սիրում եմ դա պատմել, այսպես ասած Միշել Օբամայի օրինակով, երբ Միշելը իր ամուսնու Բարակի հետ նստած է ռեստորանում, ռեստորանի մենեջերը գալիս է եւ ասում է մեր ռեստորանի տերը ուզում է Տիկին Օբամայի հետ զրուցել, մոտենում է Միշելը, խոսում են, հետ է գալիս, Բարակ Օբաման ասում է Էս ով էր, ասում է, այս ռեստորանի տերն է, մի ժամանակ ինձ համակրում էր բան, ընկերություն էինք անում, Բարակ Օբաման ասում է, այսինքն եթե իր հետ ամուսնանայր, հիմա այս ռեստորանի տերը կլիներ, ասում է, չէ, եթե իր հետ ամուսնանա, ինքը Ամերիկայի նախագահն կլիներ։ Հիմա այս տեղափոխելով ձեր տուն, ինչ է կարծում ձեր ամուսինների երկաթե դառնալու մեջ, դուք գոնե ներսում ինչքանով եք ձեր վրա վերցնում եւ կամ գուցե ամբողջությամբ ձեր շնորհքն է, որտեվ չենք կարող դրա մասին չխոսել։ Հարցը այդքան լուրջ է, հա։ Քեզ Եվա ջան։ Միանգամից դժվար հարցերից սկսենք, հետո այն թեթևները կանցնենք, էլի։ Այդ ինչ շատ բարդ բաներ ես ասում։ Դե եթե շատ չես խանգարում, սենց ասեմ, ես ինչ որ պահի հասկացա, որ կա 3 տարբերակ։ Կամ պիտի անդադ ջղայնանաս ու ներվայնանաս, կամ դու պիտի գնաս առանձին քո կյանքով ապրես, ինքը իր կյանքով ապրի, իսկ 3-րդ տարբերակը, որ դու էլ գրավես այդ ամեն ինչի մեջ, քանի որ Նեջ որ առաջի տարբերակը միջև հիմա չի լինում, ժամանակ առ ժամանակ առաջի տարբերակը հաստատ լինում է, երկրորդ տարբերակը ժամանակ առ ժամանակ էլի պետք ստացվում է, բայց քան որ իմ բնավորության համաձայն երկրորդ տարբերակը այդքան էլ աշխատող տարբերակ չէր, առաջինն էլ նենց առանձնատուկ ոչ մի օգուտ չէր բերում։ Ագոնե օգուտ լիներ, չէ՞ դրանից։ Հա, դրա համար երրորդ տարբերակին տարբերակ ընտրեցի, որոշեցի, որ եթե ուզում ես ընդհանրապես կյանքից իր կյանքի մեջ իր արորիայից դուրս չմնաս, պետք է ինչ-որ ձևով ներգրաված լինես, եւ որ արդեն եկանք Հայաստան, այդ ներգրավվածությունը ավելի շատացավ։ Ով եկավ Հայաստան առաջինը, դու թե Վահագը, նկատի ունեմ ով էր ինիցիատորը։ Վերադառնալու Հայաստան։ Այո։ Սենց ասեմ, միշտ այդ միտքը եղել է, ինչքան որ դրսում ապրել ենք, միշտ միտքը եղել է վերադառնալ Հայաստան, բայց քան որ մեր մոտ Վահագն է շատ սպոնտան, սենց կարող է մի օր զարթնի ու ասի իդեա ֆիքս, մոտորապես տես մի բան էր, մի օր զարթնեց, ասեց, քան որ մենք արդեն տոմսեր ունեինք ամառվա, պիտի գայինք, հետո հետ գնայինք, որոշեց, ասեց, սյո գնում ենք ու էլ այլևս հետ չենք գալիս, գնում ենք հետ Հայաստան։ Իսկ Iron Man-ը ընդեղ էր ավելի շատ, թե ստեղ։ Այնտեղ դե ինքը շատ ինտենսիվ պարապում էր Iron Man, то есть սենց ասեմ 2018-ից ինքը սկսեց զբաղվել, մոտավորապես 2019-ից արդեն սկսեց ինտենսիվ, ավելի սկսեց տարբեր, մենակ Iron Man չէ, անընդհատ ինչ որ մրցում էր։ Ու քան որ իմ մեծ տղես էլ հետո սկսեց այդ նույն բանով տրիատլոնով զբաղվել, հա, երամարտով զբաղվել, ստացվում էր, որ մեր մոտ անընդհատ ինչ որ մեկը մրցման էր, ինչ որ անընդհատ։ Մեկ տղես էր մրցման, մեկ Վագն էր մրցման, մեկ տղես էր մրցման, մեկ Վագն էր։ Ապա տղա շատ էին իրար մեջ մրցում։ Չէ, իրար մեջ չէ, որտեվ տղես ագին ավելի լավ էր, քան պապան։ Լուրջ։ Ես էլ ասեմ պապան խիա տենց վիզ դրած այ մար։ Առաջի տեղն էր գրավում Գրիգորը այդ ժամանակ։ Ու իր մանկական իհարկե տրիատլոնի մեջ։ Եվ իսկ որ ասում ես ներվայնացնել այն դե բարձա որ ինչ որ բան ներվայնացնում է, բայց ձեր պարագայում ի՞նչն է օրինակ քեզ ներվայնացնում։ Մարզումների քանակը, այդ ուրիշ կյանքով ապրելը։ Իսկ սենց էր։ Մենք ոչ մի անգամ пассив ընտանիք չենք եղել, շատ ակտիվ ընտանիք ենք եղել, այսինքն միշտ միտեղ գնացել ենք, ման ենք եկել, չգիտեմ, նայեցինք էլի տենց սպոնտան կարող զարթնենք շաբաթ առավոտ ու որոշենք, որ կազմակերպենք միահայության, կազմակերպում ենք, գնում ենք միտեղ, քաղաքից դուրս, չգիտեմ, գնում ենք նույնիսկ մի 2 օրով, 3 օրով, Վագ որ սկսեց զբաղվել տրիատլոնով, փաստորեն բոլոր շաբաթ կիրակիները իրան մոտ իր երկար հեծանիվային կամ վազքի բաներն էին, պարապմունքներն էին, ինքը գնում էր ամբողջ օրը օրվա երկրորդ կեսից, երրորդ կեսից նոր գալիս էր, հետո իհարկե դու սկսում էիր ներվայնանալ։ Հա, շատ
ներվայնացնում էր այդ բանը, որ ինքը անընդհատ հետո այդ ամեն ինչն է, ասենք ինքը պիտի շուտ քնի, որտեվ առավոտը պիտի շուտ զարթնի 6:30, ինքը պիտի լինի պարապմունքի ու տենց շատ տարբեր կոմպոնենտներ ա, Հիմա եկեք արձանագրենք, որ Էվան որպես շատ խելացի կին կազմակերպել է իր միջավայրը հետևյալ կերպ։ Վահագը ունի կողքը Iron Man-ի, իրանց բնականի կողքը, մի հատ էլ Iron Man-ի բնակարան, որտեղ իր հեծանիվներն են, մարզումներն են, բոլոր աղմուկներն են։ Վահագը միշտ երբ որ մրցում է ինքը դաժե մրցումների ժամանակ է տանը, որտեղ Էվան կամ սփորթ է, կամ կազմակերպիչ է, կամ ինչ որ բան է բերում, կամ ինչ որ բան է հոգ տանում, կամ բոլորին, կամ մենակ Վահագի, չնայած բոլորին էլի, մենակ Վահագին երբ հեշտղեն Իրակինը բոլորին սփորթանում, իրան երևի չի էլ հասնում մի բաժակ ջուր մրցման ժամանակ, հա։ եղել է տես դեպք էլ ա եղել։ Հարցնում է Մերուժը, Արփի ջան, Մերուժը եկել է ստեղա։ Արդեն կոմենտներում հարցեր է գրում, ասի իմանաս։ Սամոն չկա։ Սամո մի բան էլ դու գրի։ Մերուժը հարցնում է Տուրով Արմենիայի ժամանակ ոնց դու կարացար այդքան չձանձրանաս ու սփորթ անես, որովհետև 7 օր, 7 գիշեր ու Էվան հիմա նաև Try Club-ի կազմակերպչական աշխատանքներում հիմնադիրների մեջ Ոչինչ որ չեմ ձանձրանում, բայց որ Տուրով Արմենիայի ժամանակ այս մարդամեկը դիմանում է։ Կորոնան ես երեխուն վերցրել, սա Հայաստանով ման է եկել, ինչա թե մարդը հեծանիվ է քշում, հա։ Բարև։ Բարև ձակ։ Բարև։ Ուր է papan։ Ես որ փոքր էի, ինձ ասում էին գիտես որ papayi տարել են սապոն սարքելու։ Տենց վատ հումորներ էին անում մեր հարևանները։ Հրանուշ, քեզ ինչն է ներվայնացնում եւ ձեր կյանքում ինչ փոխվեց, երբ որ Սամոն սկսեց զբաղվել։ Ես բանի երևի Էվայի ասած ինձ թվում է, գիտեք ոնց են որ ասում են, գրում են ասում են, երբ որ ինչ որ վատ բան ա լինում քո կյանքում, տենց շոկայի։ Մի քանի աղոթի։ Մի քանի փուլով ես անցնում, չէ՞, սկզբից տենց բանն է, մերժումն է, չես ընդունում որ դա իր հասնես։ Սկզբից շոկն է, հետո մերժումն է։ Մերժումն ասում ես լավ վաղը կհոգնի, մյուս օրը կհոգնի, որտեվ Սամոն իրականում ամեն ինչից շուտ հոգնում է, ինք տենց սովորություն ունի, հետո տեսնում ես տենց մի տարիա չի հոգնում ու քանի գնում է Լսի հա հենց այդ հեծանիվից հոգնում է, նոր հեծանիվ է առնում ավելի թանկ։ Հա, բայց տենց հենց հասկանում ես որ չէ ոնց որ թե արդեն բանը մերժման փուլը անցնում է, հետո ընդունելու փուլն է։ Հիմա արդեն ինձ թվում է մտել ենք բան, հարմարվելու, այո, եւ փոքրինչ ինտեգրվելու։ Ես իհարկե Էվայի առողջությունը չունեմ, որ երեխու հետ ընկնեմ։ Չէ, Էվան իրոք ես հարգում եմ Էվային, որ մենք այսօր եթերի վերջում մեդալներ ենք հանձնելու եւ Էվային համբերատարության մեդալն ենք հանձնելու, դա միանշան։ Օրինակ ես առաջ անգամ տեսա Էվան երեխու հետ այդքան վազած քրտնած մարդու հետ մի ավտոյով գնում է Թիվլիս։ Ու այդ փոքր երեխան շոկ։ Հիմա իմ երեխեքի մարմինը խմել էին ու Էվան որ այդ անում է, ես հաստատ բանել է ավելի։ Լսի, իսկ երեխեքին ինչ եք ասում, papan ուր է։ Իրանք սովոր են։ Իրականում Սամոն, եթե մինչև տրիաթլոն ինքը անդադ գործի է, մեր իրականում նենց պիրոդ էր, որ ինքը գալիս էր 2 ժամ քնում, գնում էր մինչև այս ամեն ինչը, ու հետո որ դրա աշխատանքը փոխեց, այդ բայց սկսած այդ նույն ինտերվալներով մա սպորտ անում, տենց մեր կյանքում շատ բան չի փոխվել։ Հրանուշ ջան, բա երբ պետք լինի, որ Սամոն արդեն իր ժամանակի մեծ մասը քեզ նվիրի։ Իրականում չեմ կարծում որ պետք է ինձ նվիրի կամ ինչ որ մեկը պետք է մյուսին Հոմեստ խոնար կինը, հլտես, արփի։ Ոչ ինքը ակնկալում է որ ես պետք է իմ ժամանակը իրան նվիրեմ։ Հա, դե դրանից սկսենք։ Կարող է գլխանց դու ես ասել, լսի։ Այն 3 բանցիկների անեկդոտն է, էլի։ Ուրեմն որ կգաս կտեսնես գլխից 3 բանցիկ, ես էլ սուրճ եմ խմում, գիտեք այդ անեկդոտը։ Ուրեմն իմացի որ ես քո հավեսը չունեմ։ Իսկ ներվայնացնող բաներ կա այս պահին, որ Հա, ամենաներվայնացնողը որ մինչև մա ներվայնացնա, բայց չգիտեմ կարելի է եթերում ասել թե չէ։ Հաստատ հա։ Ասա հետո կմտածենք։ Սաց տեղես։ Տատիկը եթե չի ասել, չէ, ուրեմն ասա։ Ասա Հրանտ ջան, ասա։ Այն մարդը ասա դրա համար ենք հավատում։ Ամեն առավոտ երբ որ Սամվելը գնում է ռայդի, 2 ներվայնացնող բան կա, առաջինը այդ իր կոշիկների ձենն է, այդ հեծոք քշելու, որ դխկում է ուղերից մեջ։ Կոնտակտով կոշիկները։ Հա, ու դուրս է գալի դրան դուրը չխկում է, ես գիտեմ գնաց, միշտ մի բան է մոռացած անում, նորից է դխկանում հետ է գալի։ Բայց այո։ Այս վերջերս ուզում էի ձեզ օգնած լինեի, ճիշտ ասած ասել էին ինձ որ էլի տենց այդ կտկտոց, հետո մտածեցինք ինչ անենք։ Ես ասացի բոլորին տանեմ ծիրան ուտելու
Չեմ ասել, որ հերույա բանը, ճանապարհից Ծիրանի դաշտը, որովհետև պետք է այդ հողերի մեջով քայլեին, բոլորի կոնտակտները կոտրվեր ու բրծնեինք այդ հարցից։ Մի 3 հոգունը կոտրվեց, մնացածները, բայց մեկը էլի շարունակում են կտկտացնել, էդ էլ մյուս անգամ, Էվա ջան։ Մամիկոն ջան, տենց հեշտ չես բրցնում։ Զապաս գոյություն ունի, ինտերնետ գոյություն Ես այդ ունի։ ժամանակ տեսա, որ հա, կեցե ինտերնետ առևտուրը։ Արել են։ Մի խոսքով Սամվելը մեկ էլ դուրս է գալիս, որ հետ է գալի ու գոռում է, ասում է, բա չասեցիր, ու ես հետևից գոռում եմ, դե անփորձանք գնա, հենց այդ բառը չեմ ասում, չի գնում։ Չէ, այդ նշանակում է դու այդ ժամին արթնանում ես, հələ կարող է նախաճաշ բանել ես սարքում, հա։ Չէ, երբեք չէ։ Ես Լսել եմ Արփինն է միշտ նախաճաշ պատրաստում մեր ուժի համար, հոգ տանում, շորերը բան, սաղ պատրաստ։ Mən միած ժպտում եմ ու տենց հաջող եմ իրան անում, հետո վարկում եմ։ Այդ դեմքով, չէ՞։ Երբ ինքվեցին գումա։ Գնա։ Լավ, ես չեմ հիշում ձեզնից ով էր քնած մնացել իր ամուսնու մրցման օրը, խոստովանեք։ Ոչ մեկ։ Ուրեմն ոչ մեկ չի ուզում խոստովանել։ Էվա, դու կիմանաս, ասա։ Լավ մի ասա, լավ մի ասա։ Ես ասեմ, առաջին Սամվելի տրիաթլոնին Վիեննայում ես զարթնել եմ հերոսաբար, գնացել եմ ստարտ, հետո գնացել եմ անուշ քնել եմ 3 ժամ, հետո վեր եմ կացել ու գնացել եմ ֆինիշ։ Այս տրիաթլոնը դրանով է լավ, քանի որ մի 8 ժամ, 10 ժամ մրցում են, դու կարաս գնաս ասես, կյանք, ես քո հետ եմ, ստեղ քեզ եմ սպասում, ինքը գնաց մի 300 կիլոմետր, դու այդ ընթացքում գործեր ավարտում ես։ Ինձ թվում է, ստեղ էլ երկու մոտեցում կա, ինձ Արփինեն եւ Էվան բանան են։ Կա ինքնակոտորելու մոտեցում եւ քեզ չկոտորելու մոտեցում։ Քեզ կոտորելու մոտեցում է, երբ որ դու ես կանգնում 9 ժամ արևի տակ մինչև իրանք տրասայում քշում են, որը առաջացնում է լրացուցիչ ներվայնություն եւ կա քեզ։ Բայց ճիշտ է ասում։ Այո։ Եվ կա չկոտորելու օպցիա, որը ես եմ ընտրում։ Ես կարող եմ քոնը կոտորելու նաեւ։ Ոնց որ Արփին ու Հրանուշը աշկիս իրանց լավ գտել են իրանց օպցիաները։ ես քեզ ասեմ, որ ցանկացած մրցում նման, եթե այդ մրցումը մենակ Վահագը չի անում, այլ մեր մնացած հայ ներկայացուցիչները Աղանդավորները։ դա իմ համար շատ երկար մրցում, որովհետև ես այն ամենասկզբից մինչև այն ամենավերջի մարտը այնտեղ տանգված եմ դիտում։ Իսկ իրենք ավարտում են գնում են Հանգստան։ Չէ, մենք չենք ավարտում, մենք ընթացքում չենք գնում։ Վերջում գալիս են իրանց ամուսինների ճակատը պաչում են, մեռնեմ ջանիդ, մեդալը շնորհավոր, դե գնացինք ֆրֆռալու։ Ագս մրցումը ավարտում է, Էվան հոգնած, տանջված։ Արախը իրանք քանի ժամ են տրասայում քշում այդ իսկական Ironman-ի ժամանակ, մի 3 ժամ քշում են, չէ՞ ամենակիչը։ Շատ։ Այդ ընթացքում դու որ դե անիմաստ կանգնում ես արևի տակ, բանը ստիմուլդ կորում է հետագայում։ Հետո որ վերջացնում գալիս ասում ես դե ապրես, հելանք։ Դե դրա համար գնում ես 2 ժամ քնում ես, մի ժամ համով բան ես ուտում, մինչև իրան գալիս են դու ավելի դրական լիցերով։ Երբ որ մեր ուժին առաջի անգամ ասեցին you are an Iron Man, դու ընդեղ ես եղել, ճիշտն ասեմ։ Այդ դավադրություններ եք անում, ասեմ մանակ։ Լսի, ճիշտ ասած, եմ տալիս ես բան չեմ պատմել, ես չեմ պատմել։ Ես զգացողություններով եմ հարցերը տալիս։ Նայում եմ մարդուն, մտածում եմ ինչ հարց տամ ես մարդուն, այդ հարցը դուս եկավ։ Ես կպատմեմ, որտեղ շատ հետաքրքիր պատմություն է։ Ուրեմն այդ երբ որ մեր առաջին անգամ դարձավ Ironman, մեր փոքր տղայի ծնունդն էր այդ օրը։ Եվ մենք Ցյուրիխում էինք, այո։ Հիմա պապային առավոտը 5-ին ճանապարհեցինք, հետո մենք ամբողջ օրը ծնունդ էինք նշում, միջև որ հետո գնայինք պապային դիմավորենք, ու նենց շատ, չգիտեմ ինչի բարձացել էինք սարեր, Որտեղ էիք։ Սարից միջև իջանք, Ցյուրիխում, հա։ Հետո միջև այդ սարից իջանք, ես եւ 2 երեխաները, մենք էլ մի հատ մինի Ironman արեցինք, որովհետեւ ես ունեի մի տոկոս զարյատկա, քարտեզ, ու մենք գնում ենք այդ ֆինիշի տեղը արդեն մութ էր, տենց կողքը հիշում եմ լիճեր ու մութ էր, ու մենք ինչ որ ձայներ էինք լսում, տենց երեքով վազելով, միջև հասանք մի 10 րոպե անցել էր։ Չենք լսել, բայց մեր ուժը գիտի, մեր ուժը եկավ արդեն ուշ է մի քիչ, բայց մենք տենց լավ վազել ենք իրականում, որ հասնենք այդ դրան։ Նայ հələ որ արդարանում, ասենք պատկերացնում ես, տղեն գա ֆինիշին հասնի, քանի ժամ արել, մի 10 քանի ժամ։
տանջված։ Ես հիշում եմ, երևի առաջինը 15 էր, չեմ հիշում, 14-15։ ես հիշում եմ մեր ուժը անցյալ տարի Iron King էր անում, մենք support էինք։ Ես էլ։ Խորանամ ես։ Լավ։ Շատ ցանց։ Հիմա եկեք քարից խոսանք, ժողովուրդ, լավ, հերիքա բան անենք։ Իբր թե լավ չի, էլի։ Հիմա հələ մարդա ձեր ամուսինով թիթիզացեք։ Ով է ասում, հələ բեր մի հատ մուսկուլ արեմ, հələ տենամ պապատ ուժեղա թե չէ, հələ տենց բաներ, հələ վերջը այդքան որ զբաղվում են, հնարավոր չի, էլի դուք չհպարտանաք ձեր ամուսինների ուժեղ ոտքերով, լայն թիկունքներով։ Դրանից վերջը մի քար կա թե չէ։ Թե էտել են ներվայնանալու հետ սղվում գնում է։ Տո ավելի լավ էր սենց չլներ մի հատ մեծ փորով մարդ ունենայի։ Ես իրականում շատ կոմֆորտ եմ իր Iron Man-ի հետ։ Մենք ամբողջ ընտանիքով հարմարվել ենք։ Երեխուդ կտաս Iron Man-ի, լավ, տենց եմ հարցնում։ Եթե ինքը ուզի, մեծ սիրով։ Եթե ինքը ուզի։ Մեր ուժը շատ խորամանկ է, այդպես ոնց է կազմակերպել։ Այս քանի տարին ինչ Iron Man-ը իր կյանքում կա, ինքը շատ երջանիկ է իրականում, շատ ավելի քան էր այն ժամանակ։ Զգում ես, որ իրան շատ հաճելի է, ինքը հաճույք է ստանում այդ process-ից, նույնիսկ որ, չգիտեմ, շաբաթ կիրակի գնում են Սևան, մի ամբողջ օր քշում են հետ են գալի, քշում եք հետ է գալիս, ինքը գալիս է տուն այդ էներգիայով, ես ամեն անգամ զարմանում եմ, էլի։ Շատ պոզիտիվ բաներ է իրականում մեր կյանքում մտցրել ինձ թվում Iron Man-ը։ Միակ դիսկոմֆորտը սկզբից էտեն էր, որ դու պրինցիպի գիտեիր, որ շաբաթ կիրակի ինքը չկա, չգիտեմ, երեկոները չկա, առավոտները չկա։ Friday night-ը գյոզալ հարամ ալնում։ Արտինը երբ կա, ասում, որ պահերին կա։ Դե ասենք չորեքշաբթի 3-ից 5-ը ակտիվ։ Բանը նշանակում։ Մեկի դեմ որ ինքը մի քիչ տարի չի խմում, չի մասնակցում ոչ մի բանի, նենց հավեսը։ Էլով չի խմում։ Այդ խմած տղամարդուն չի գալիս, էլ է դա։ Իրականում Արփինեն շատ հավես է իրականում լիքը բաներ։ Սամվելն էլ է շատ ավելի երջանիկ իրականում։ Ու Սամվելը ֆանտաստիկ է, ես իրանից չէի սպասում, ինքը առավոտները չի կարողանում վեր կենա։ Ինքը որ դաս էր տալիս համասարանում, համասարանից իմ հեռախոսի համարը ճարել էին, ամեն առավոտ զանգում, ասում էին ձեր ամուսինը քնած է մնացել, զանգեք թողա դասի։ Ամեն առավոտ ու ինքը այդ մարդն է, որ առավոտները պրոստը չի կարում վեր կենա։ Ու ես Iron Man-ի համար ոնց է վեր կենում, ինչ այդ իր համար։ Բայց հիմա եթե ասես ինձ պետքա որ առավոտները վեր կենաս, քո համար վեր կկենա։ Դե նայած ինչ անենք առավոտները։ Կապրիզի համ։ Դե նայած ինչ նպատակով ասեմ ես Iron Man-ի իմ համար ամենաբացասական։ Ես գնում եմ, կներեք, չեմ կարող ես եթե։ Ես ես պայմաններում չեմ կարող։ Iron Man-ի վատերն որ առավոտները երեխեքին դպրոց չի տանում։ Ու ես մեկ աղոթում եմ որ անձրև գա, որտեղ ստիպած ես եմ առավոտ վեր կենում։ Լավ, դե պարզա, Սամոն ինչի է մտել Iron Man-ի մեջ։ Այդ մեկ գտանք։ Էվա դու հիմա ասա, վաղ ինչի Iron Man-ով զբաղվում։ Դες ինչ է որ բան էի անում, այն ժամանակ որ սկզբերում բողոքում էի, ասում էր ավելի լավ կներ, որ ասում է փորով ամուսին ունենայի, գար պարկեր, ասում է դիվանին տելևիզոր նայեր, ասում է տենց ավելի կայֆ կներ, ասում է որ ձևի ամուսին լիներ։ Դե վաղը կոնկրետ նպատակ ունի, ինքը ուզում է աշխարհի չեմպիոնատին կվալիֆիկացիա լինի, qualify լինի։ Դե հիմա մենք սաղ ընտանիքով վիզ ենք դրել, որ ինքը վերջապես qualify լինի, ու մենք պրտնենք այս ցավից։ Բա դրանից հետո ինչ է, չես վախում, որ ավելի ուժեղ բան է, ասենք 30 տարվա պլան կլինի արդեն, ոչ թե տենց։ Դրանից հետո էլի կանի, բայց ավելի տենց երևի թե ավելի տենց հանգի իր հաճույքի համար, իսկ տենց հիմա կոնկրետ նպատակասլաց պարապում է, իսկ նպատակասլաց նշանակում է եւ ինքը եւ մենք որոշ բաներից զրկում ենք մեզ։ Բայց հանուն Հանուն, դե դրա համար հիմա ամբողջ ընտանիքով վիզ ենք դրել, հիմա տեսնենք։ Տեսեք, ձեր ամուսինները պարտքի զգացում ունեն, որ այդքան ժամանակ իրանց սպորտի վրա են ծախսում, իրանց կանանցից են այդ ժամանակի մի մասը վերցնում, որ լիքը բան չեն հասցնում, չեն անում, թե տենց է դիլներ։ Նկատի ունեմ կոմպենսացնում են, ծաղիկով, նվերով, համով բաներ, ուրբաթ երեկոյան չեն գնում իրանց տիկնանց հետ խմելու, որովհետև շաբաթ առավոտ ռայդ է, բան է, օֆսես կյանքն էլ կյանք չի է։ Ասա Արփինե։ Լավ է, ինչ բայց բողոքում, դուք ինչ եք բողոքում։
իրականում։ Սի շատ հետաքրքիր է։ Ես որ սկսում էինք եթերը ինձ թվում էր որ մենք պիտի բողոքենք, բայց ձեր մեջի բողոքողը ես դուրս եկա, ուրեմն շատ լավ է։ Դե ուրեմն լսեք ասեմ, այդ ձեր մարդիկ որ գնում են մարզվելու, իրանք իրականում մարզվելու չեն գնում։ Ուրեմն դեռ լավ կուտում խմում են, լավ սիրուն աղջիկներ կան էս ակումբում, դրա համար եմ ասում, էլի հելեք եկեք։ Բոլոր աղջիկներին հանգիր գիտենք։ Հա, Էվան դրա համար է սարքել ընդեղ նենց որ արդեն կամերաները ամեն մեկի գլխին մի կամերա ֆռում է։ Վահագն էլ սկզբից դիմացներ պահում կամերան, հետո հետևի կամերան էլ սկսեց միացնել։ Սկզբից մինչև է։ Հանգիստ եւ ապահով եք ձեզ զգում, որ ձեր ամուսինները երկաթից են։ Միանշանակ։ Իսկ արդյոք դա նաեւ իրենց նյարդերն է երկաթե դարձնում, թե Հաստատ, հա, այդքան ժամ քշելուց, օրինակ Սամվելը ինքը բնավորությամբ շատ հանգիստ է, բանի առումով, էլի խոճապի չի մատնվում, ասենք ինչ որ գործնական եթե դժվարություններ է, ես պանիկայի մեջ եմ ընկնում, ինքը միշտ sense շատ հանգիստ է, ինձ թվում է այդ նաև մասամբ այդ իր ժամերով հեծանիվ քշելն է, մտորելն է եւ այլն, որտեվ իրանք մենակ են, չէ՞ լինում այդքան ժամ որ քշում են իրանց մտքերի հետ, ինձ թվում է այդ շատ օգնում է կոնցենտրացիային, վազքի ընթացքում։ իսկ ձեր հարաբերությունների մեջ ինչ որ բան փոխվել է, երբ ձեր ամուսինը սկսեց զբաղվել ակտիվ սպորտով եւ հատկապես Ironman-ով։ Այն քո մտածածը չէ, ընդհանրապես լավացել է հարաբերությունը, ամրացել է։ Մամիկոն։ Լսի սկա, ես այն գլխից կաթս լցրել, եկել նստել էի, ես խաղալի կարտադրող եմ, ես բարի բաներ, երեխաներ, ուզում էի արդեն գնայինք արփի մանկապարտեզից խոսեինք, տեսնեինք ոնց անդեղ գործերը, մի անգամից բան, հրանուշը սա խաղ։ Բացարձակ։ Ես իրականում իրանց համար շատ լավ է, դրական է ու բացի ու իրոք իմ համար էլ անձամբ ես բանը ձեզնից վարակվելով մի քիչ վազում եմ, մի քիչ սկսել եմ հեծանիվ քշել ու երեխեքի համար էլ շատ հավես է, մինչալոց շատ հավես միջոցառումներն անում, ովքեր անդամ չեն իմանան, օրինակ չգիտեմ, այդ դուք եք անում Էվա այդ բանը վայնի բանում խաղողի այգիներում վազքը։ Հա, բանը։ Հա, դուք եք անում, օրինակ Անցյալ տարի աղջկաս ծնունդը այդտեղ ենք նշել, շատ հավես անցավ։ Երեխեքի տրիաթլոն եղավ, երեխեքն էլ են ընկնվում։ Ու կարծում եմ երեխեքի համար օրինակ բոլորի երեխեքն է մասնակցում են։ Երեխեքի համար շատ կարևոր է, իրանք այդ միջավայրը տեսնում են, որտեղ մեր հասարակության մեջ ցավոք սրտի սպորտը երևի բոլոր ընտանիքներում գրեթե ստորադասած վիճակում է։ Ու երեխեքը որ այդ միջավայրում են լինում, իրանց համար այդ արդեն նորմա է դառնում։ Ու իրանք տեսնում են։ Սամոն կարգին խելացի կնիկ ունի։ Էվա, այդ սա հաստատ դու կազմակերպած կլնես այդ երեխեքի բաները, վազքերը, բաները, սեմեյնի որոնի։ Տղեկի կլուբ է բացել Վահագը, ես գիտեմ։ Ճիշտ է նրանով, որ օրինակ Գրիգորը երևի թե երբևիցե երամարտով չզբաղվեր, հա, կարող է նեղ լողաներ մենակ ամիս, երամարտը երբևիցե երևի չէր զբաղվել, եթե Վահագը երամարտով չզբաղվեր, բայց դա ընդհանրապես շատ հետաքրքիր էր։ Առաջի անգամ Գրիգորը ընդհանրապես ինքը տենց պարապած չէր, այսինքն ինքը չէր պարապել ոչ մի բան, որ ինչ որ Ամերիկայում էին ապրում, որոշեց, որ Սթենֆորդում երամարտ էին անցկացնում երեխաների համար, ու Գրիգորին ասենք ուզես մասնակցես, ասեց, հա, Վագն էլ ասեց, այ եթե դու առաջի 10 տեղը գրավես, քո համար լապտոպ կառնեմ։ Նա ճիշտ է չկրեց Գրիգորը այդ առաջի անգամ, բայց գնաց 4-րդներ թե որերորդներ եկե, ու ստիպված Վագը օրինակ լապտոպ առավ իր համար։ Այն որ հա, երեխեքը տեսնում են օրինակ իմ բոլոր երեխեքը սիրում են վազել, որտեղ ասենք ինչ ծնվել են, իրանք տեսնում են, որ իրանց պապան մրցում է, մի մրցումից գնում ենք մյուս մրցում, աղբերը մրցում էր, դա իհարկե շատ։ Մի խոսքով, եթե ուզեք, կարաք դրանից էլ հետաքրքրություն ստեղծեք, այսինքն անպայման չի, որ դա խանգարի։ Ու իհարկե ամեն ինչն էլ, երբ որ շատ է լինում, հնարավոր է, որ մի քիչ կանանց նյարդայնացնի, մի քիչ։ Դե առանց նյարդանալու չի լինում իհարկե, բայց իհարկե եթե դու ուզում ես, դու կարաս մենք օրինակ նենց ենք կազմակերպում, որ ուր գնում ենք որտեղ որ գնում ենք հանգստանալու, անպայման մի հատ ինչ որ
միջոցառում ակտիվ մի բան սպորտային, ասենք վագտում Ironman անում կամ ինչ անում եւ դա ասենք միացնում ենք մեր երկիր տեսնելուն, հա, ասենք գնում ենք Երեխաները Տուրիզմը դա փոխվել է։ չէ, դարձել է տուրիզմը սպորտային։ Երեխաները ոնց են ընկալում պապաների սպորտով զբաղվելը եւ ոնց է կարծում լավ ազդեցությունը։ Բավականին շատ հպարտանում են։ Այսինքն դուրս է գալիս, եթե երեխուն ուզում է սպորտով զբաղվի, մարդու ուղարկի վազելու։ Ու իրանք էլ շատ բան են լինում, ստիմուլ ունեն, իմ մեծ տղան օրինակ շատ հաճիկով վազում է միշտ իրանց հետ, գնում է պարբերաբար մարզումներին, տենց իրականում իմ կարծիքով բավականին դրական է ազդում։ Եվ ինձ թվում է, որ երեխան տեսնում է, որ իր ծնողը ինչ-որ բան շատ սիրելով անում, այդ բալգոմը շատ լավ բան է, էլի։ Էլի վերադառնանք բամբասանքին։ Ով հարց են տալիս, ով քանի զույգ կոշիկ ունի ձեր ամուսիններից։ Ինչ եմ հաշվել։ Սարսափելի է դա։ Ախտված են տարբեր տեղերում տանը։ Մեկ-մեկ գտնում եմ տարբեր անկյուններ։ Գույքի առումով ոնց է վիճակը։ Էվան ասել դե առանձին տուն ունեն Ironman-ի համար, այնտեղ այդ տրինաժորները, հագուստը, կոշիկը, բան։ ասեմ, բայց դա էլ չի փրկում, եք այս տան մեջը լիքը սպորտային գույքա լծրած։ Ջան, ձեր մոտ ոնց է։ Գիտեմ մեկ-մեկ որ սամոն ջղայնացնում է, հանում ես պատշգամբ դուրը փակում ես վրան, տեքստերն ընդից նկարում գցում ասում օգնեցեք, արդեն 100-ը քշել է, մեկ էլ մի աման հավի միս են բերում, դուրը բացում տալիս են, էտելա նկարում գցում ասում էս էլ ուտելիքը։ Ես ասեմ մի օր գնացել էի գործուղման, հետ եմ գալիս, մեր տունը ընդհանրապես այնց միագույն է բանը, կահույքը, հետ եմ գալիս, տեսնեմ մի հատ այլանդակ տգե։ Ընդհանրապես ոչ մի բանի հետ չբռնով, բան շկաֆ առել ու մեխելա մեր մյուս շկաֆին, որ ես չհանեմ այդ։ Ու այդտեղ բացառապես իր կոշիկներն են։ Դա մեր տան հետ որևէ կապ չունի ու մեխած է մյուս բահարանին։ Ու դե շարել է իր կոշիկները։ Ու ինքը նաև ունի բան, նասկիների նկատմամբ ինչ որ մանկական տրավմա է երևի տալու նասկի շատ։ Այդ կարած չպահում ես։ Սպորտային նասկի։ Ամբողջ Facebook-յան հայությունը եւ ընդհանրապես։ Բայց ինքը սպորտային բոլոր նասկիները գիտեի, ճանաչում է։ Բայց սպորտայինները դրա համար էլ մի հատ առանձին ավելի տեղ դարակ առել է, դա դրել է մեր ննջարանի մեջտեղում, ցենց 3 մեծ դարակա, որտեղ մենակ նասկիներ են։ Ու որ մի հատը հանում մնացածը թափում է գետնին, որ լավ փնտրի։ Ու ամեն առավոտ ես զարթնում եմ, տեսնում էլի այդ նասկիները գետնին ու մնացած մեխանիզմա պետք որ այդ նասկիները տեսանելի լինեն, երևի սա։ Բայց մեկը պետք է ինենց անես, որ այդ մարդը իր նասկիների հետ ընդհանուր առմամբ բան լինի, օքեյ լինի, էլի։ Գոհ լինի, հա։ Որտեղ եթե հանկարծ գոհ չեղավ տրամադրություն ընկավ, իր ուզած նասկին չհակավ, չի քշելու նորմալ, իսկ որ գալիս են մրցումից, տենց իրանց արդյունքը չստացած կամ մարզումից տենց իրանց ուզածը չեն արել, այդ վատ է ազդում ձեր հարաբերությունների վրա։ Պրոստը մի քիչ տխուր են լինում։ Բայց մեծ անցնում է շուտ, որտեղ հետո հաջորդ նպատակն է զարթնում, մյուս անգամ դա անել ու տենց վերջանում է։ Լսեք, հա, Արփին ու Հրանուշը, Վահագը կարծեմ չլողաց, չէ, անցյալ տարի X-Water-ի 6 կիլոմետրը, Մերուժը ու Սամոն մտան ջուրը, խեղճ Մերուժը կեսից հրաժարվեց, ու մտածում եմ ոնց եք դուք ապրել այդ որ մառախուղը եկավ, այնտեղ նենց հետաքրքիր էր, դե ռուսներ էին մեծ մասամբ, մեկ էլ մեր գազաններն էին, էլի։ Այդ թվում Մերուժը, Կարենը, Սամոն ու բոլորին ցույց են տալիս, ասում են, այս ափից պիտի մտնեք, այն ափում այն սպիտակ շենքը, Կապուտակ Սևանի շենքին ուշադիր նայելով գնում եք, որ չկորեք։ Բոլորը մտան ջուրը, մի ալիքա բարձրացել ու մառախուղը իջավ։ Ուտեղ իհարկե Ես շատ անհանգիստ եի։ Դուք այդ ժամանակ ձեր գործերով էիք, թե այնտեղ էիք գոնե։ Դե ես չէի եկել իրականում, չէ, եսը չէի եկել։ Բայց էլի կորոնամ ես, էլի ոչինչ, Էվան ձեր համար ձեր փոխանցող անհանգստացել է։ Բայց որ անկեղծ ասեմ, առանց ինչ որ բան չափազանցնելու, ես այդ օրը Սամվելին 2 անգամ ավելի շատ հարգեցի, որովհետև անմարդկային բան էր, որ ինքը արեց։ Ու ինքը միշտ այս ինչքան միշտ ինձ զարմացնում է, տարօրինակ կամքի ուժ ունի ինքը, չբացահայտված։ Այդ Սևանը լողալը իմ համար բան էր։ Դե ես հիմա առաջարկում եմ ձեր ամուսիններին մի հատ մեդալ տվեք,
ու ով ինչի համար է բացի Ironman-ից իր ամուսնուն մեդալ տալիս։ Սամվելի։ Ես Սամվելին կտայի բանի համար երևի համբերատարության ու հանգստության։ Հատկապես Քեզ համբերելու թե ինքն իր գործերի մեջ բան սպորտի։ Չէ, ինձ հատկապես Սամվելի հետ ընդհանրապես հնարավոր չի կոնֆլիկտ ստեղծել ու վիճել։ Անկամ եթե ես նպատակա ուղղված առավ։ Հա, ահա որա, բայց շատ հարմար է իրական։ Երկարաժամկետ հատվածում շատ հարմար է։ Բա որ ջղայնանում ես ինչ ես անում, բաժակ-մաժակ ես կողմում։ Չէ, մենախոսում եմ, ինքը սովոր է, մենախոսում եմ անցնում գնում, ինքը երբեք կոնֆլիկտի դուրս չի գալի։ Այդ ֆենոմենալ հատկությունն է ու դրա համար արդեն 11 տարի է, մենք երևի համարյա երբեք չենք վիճել։ Իր հետ շատ դժվար է կոնֆլիկտի, շատ համբերատար մենախոսություններս լսում գնում է։ Ու ինչքան են գոտի վրի տատուները ավելանում են, դիստանցիաներն ու ժամանակները կարճանում են, այնքան ավելի դժվար է լինելու իր հետ վիճել։ Ինձ ասում է դու զգում ես, դու քեզ տենց խոդի ես գցում, չեմ հասնում ես պիկի, հետո հետ ես իջնում, բայց ինքը ոչ մի անգամ բանի, սադրանքի չի տրվում, երևի դրա համար։ Հա, ինքը բարկանում է, պիտի հետդ կռիվանի, գնում է հեծանիվի պեդալին այնքան է տալիս։ Մաշելա հենա հետ։ Ուզեիք քեզ տեսնի այդ ասնելու։ Մենախոսությամբ արտահայտում Սամվելը շատ համբերատար է, բան է, շատ կոնֆլիկտի չի գնում բացարձակ։ Բայց քեզ մի բան ասեմ անկեղծ, շատ քիչ է ինքը ասում, քո անունը քիչ է տալիս, բայց ամեն անգամ երբ որ ասում է Հրանս, ինքը կապ չունի էլի, միտեղ որ ասում է Հրանս, դու գիտես որ այնտեղ թագուհին ոնց ասի տենց է։ Մենք այնտեղ տենց գիտենք, որ դու ոնց ասես տենց է։ Իրականում թե դուք տանը ոնց է կազմակերպում, ඒක չգիտենք, բայց իմացի որ դե վստահ եմ որ Արփին էլ գիտի որ մեր ուժը միշտ մեծ հարգանքով շատ քիչ են խոսում ձեր ամուսինները ձեր մասին, իմացեք։ Բայց խոսալուց էլ զգում է որ այն որ ասում են տղամարդ չի, եթե իր կնգանից չի վախենում, հիմա Արփի ջան կամ հերքեք կամ հաստատեք դա։ Սա կավառնի հարցերը Արփին գնաց։ Չգիտեմ ինչի։ Մեդալը կարող ես տալ, մեր ուժի մեդալը կարող ես տալ նոր։ Հա, ինքը իմ կարծիքով շատ նպատակասլաց եւ ձգտող է, բայց ամենակարևոր բանը որ ունի, որ ես սիրում եմ, այդ երկարաժամանակ մտածում եմ հայերեն բառը ուզում եմ գտնեմ, մի հատ կօգնեք, էլի, շատ passion-ով անում են ինչ որ անում, ու այդ ես շատ սիրում եմ, այդ դրա համար իրան մեդալ կտայի, ոնց են դա։ Սաթի ջան օգնի, passion-ը որն է։ Ես փեշակը գիտեմ։ Նվիրվածությամբ երևի։ Չէ, շատ ավելորդ ինտուզիազմով, էմոցիաներով, ես այդ իր տեսակը շատ սիրում եմ, տենց շատ։ Մի բան որ անում է, շատ սիրելով անում, եկեք սենց ասենք, երևի դրա համար կտա իրան մեդալ։ Ես էլ կտայի մեր ուժին դրա համար մեդալ։ Էվա ջան, մեդալը արդեն պատրաստել ես։ Հիմա պատկերացրու Վահագն եկել է ֆինիշին։ You are an ինչ։ Չէ, Ironman-ը հասկացան, քանի հատ մեդալ ունի։ 7, 8։ Շատ կունենա։ Ես մի 30 գիտեի։ Չէ, Ironman մենակ որ հենց Ironman արած 8 հատ, հա։ Վահագը ինչ կարամ ասեմ հա երևի թե ինչ նպատակ դրել է, ինչ ուզեցել է, նրան էլ հասել է երևի թե չի եղել որ ինքը մի բան ուզենա, նպատակ դնի եւ դրան չհասնի։ Իսկ ես 3-ին էլ կտայի մեդալ, մեդալի վրա գրած է նվիրվածության, համբերատարության եւ նպատակասլացության համար, որտեվ Ironman դառնալը չնպատակասլաց եւ չհամբերատար եւ չնվիրված ինձ թվում է հնարավոր չի։ Այսօր իրիկունը մի հատ մեդալ։ Այ իրանք շատ սիրում են ու շատ հավեսով են ու երջանիկ են դրանից։ Մնացածը արդեն բաներ են, side effect-ներն են կողքից։ Հանդեղ կողքից նախանձողներ կան, հա հարցեր են գրում բան, էլի չեն թողնում, նորմալ հազիվ հավաքվել ենք, զրուցենք։ Արտակը Օրձյան, բարև Արտակ ջան։ Ասում է ներեցեք, որ սկսենք երեկոյան ու ժամերի քշել դեմ չեք լինի։ Իդեպ լավ հարց է։ Այդ այնց միշտ հարցնենք տիկնանց թույլտվություն։ Մինչև ուր քշեն։ Դրա փորձը դու ունես, Էվա ջան, դու պիտի ասես։ Դու պիտի ասես, մինչև ստեղ կարելի է, ստեղից հետո հետ եք դառնում։ Իհարկե։
Արտակ ջան, ոնց որ թողնում են։ Իսկ ընտանեկան մրցումներ չեք ուզում կազմակերպել, ամեն մեկն իր կնոջ հետ թիմով մրցի։ Լաուրան Սամվելյան հարցնում։ Մրցում կար, որ գրկած էին վազում կանանց վզին դրած, Անգլիայում են կազմակերպում։ Կարող եք դրել անել։ Շալակած կանանց վազում են տարբեր բաների միջով։ Դրանից ջան, կարող է լավ մի կոմենտ դեպքում էտի հիշ։ Եվա ջան, այս մասը ջնջի, այս մասը չգրեք այդ try club, մրցումների մեջ էս չգրեք, խնդրում եմ։ Շատ ուրախ ենք, որ դենց մրցում կա։ Հարցերանուշին Սամվելի վարքը երբ կասկածառուցեց, որ սկսեցիք միասին մարզվել։ Հարցականը չեմ հասկանում որտեղ է։ Բայց հարցական է դա թե Վերջում հարցականը Սամվելի վարքը երբ կասկածառուցեց, որ սկսեցիք միասին մարզվել։ Երևի տենց է հնչում։ Ճիշտ ասած շատ չենք մարզվում միասին, Սամվելը շատ համբերատար 2 օր ինձ հետ բան կիսակնած հեծանի վակշում, որտեղ ես դանդաղ եմ քշում, բայց ինքը շատ համբերատար եւ ոգևորելով կողքս քշում է։ Նոր ենք սկսել իր հետ մարզվել, մեկ էլ մի քանի անգամ երկուսով դուրս ենք եկել վազելու։ Իրականում հավես է, մեկ էլ հավես է, որ գնում ենք արտասահման, այնտեղ Սամվել դուրս է գալիս վազելու, պարզապես սիրողական մարզվելու, հետը վազում ես, տեսարժան վայրերն ես նայում։ Բայց իրար հետ շատ չենք մարզում, որտեղ պրակտիկորեն էլ անհնար է, ինքը ամեն օր որ 6-ին վերակերում գնում է, 2 երեխեք ունենք։ Այսինքն ճիշտ են ասում, որ տնից մեկը Ironman կդառնա, հա։ Այդ հաստատ, հա։ Ինձ թվում է դժվար է, չնայած հնարավոր է երևի ցանկություն լինի, բայց երեխեքի հետ զուտ այդ առավոտները, ամբողջ շաբաթ կիրակիները բան, գոնե որպես կանոն ծնողից մեկը որ լինում է, մի քիչ ավելի ապահով են լինում։ Տենց ամբողջ Արփինեին հարց, մեր ուժին ռուսերեն եք նախատում վատ պարապելու համար։ Հարցնում եմ Արտակն է էլի, հայերենով եմ նախատում իրականում Վաբշե չի պարապում վերջը այս տարի։ Ճիշտ ասում, վերջերս չի պարապում ու մենք ամեն օր դրա մասին տանը խոսում ենք։ Բայց էլ չի կարա ասի, դե իմ բնավորությունը տենց չի, ես պարապող չեմ, որ ուզում է պարապում է։ Շատ հետաքրքիր է մեր ուժի մոտ, ես օրինակ այս վերջին մրցումին լավ անհանգիստ էի, որովհետև ինձ թվում էր, որ ինքը լավ չի պարապել, նախորդին օրինակ մի 7 ամիս շատ sense կպած պարապեց, իսկ այս բանինը, Իտալիայինը, տենց ինքը մի 2 ամիս տենց կպավ, բայց որ կպնում է, եթե ուզում է, անում է, տենց։ Մեր ուժը Սևանում էր ֆանտաստիկ այդ բանի Iron King-ի ժամանակ։ Այո։ Շատ մեղքեր վերջում ոնց ես իր տեղը մի 5 անգամ հանձնվել էի արդեն։ Բայց ամեն անգամ ես զարմանում եմ ոնց են իրանք դիմանում, ոնց եք դուք դիմանում։ Չէ, այդ հանձնվել չկա, եթե սկսել ես, պիտի վերջացնես, հանձնվել Ինձ թվում է շատերը, եթե ոչ բոլորը, ապա դա անում են, որպեսզի ձեր գովասանքին արժանանան։ Դուք էդ էլ հաշվի առեք։ Բայց մենք հպարտ ենք ինձ թվում է բոլորս։ Են որ մեռնեմ Ջոնի, իմ Iron Man։ Ռանուշը վերջում ավել ուծի է։ Դե դրա համար էլ Սամոն առավոտ 6-ից վազում է, էլի տնաշը։ Լավ, սպասեք տեսնեմ էլի հարցեր կան, թե չէ։ Հա, մեր ուժն ասում է ձեր ամուսինների կապտած ոտքի եղունգներից չեք վախենում։ Կապտած չէ, բայց Սամվելը մի անգամ երևի բոլոր գիտեք, որ վազերուց սաթիկի կոշիկներն էր հագել, այդ որ Սևանի շուրջ վազում էին։ Ու գիշերը Այդ պիտի բացատրես։ Ու գիշերը որ հերթով այդ ավտոյի մեջ փոխվում է թիմակիցներից մեկը, Սամվելը մտին, չգիտեմ ոնց հագել է սաթիկի 3 չափս փոքր կոշիկները ու դրանով մի 20 կիլոմետր վազել է։ Այդպես մի թիմում Սևանի շուրջ էին վազում։ Ամենահետաքրքիրը որ սաթիկ եկավ ժամանակ որ ինքը իր կոշիկը հագնի ու վազում, անա գալիս իր կոշիկները չկա, որովհետև Սամոն թողել էր իմեջներից մեջ։ Այ վերջում պարզվել է որ նորը տեղ պարզվեց, թե չէ Սամվելը տենց չէր հասկացել ինքը ուրիշի կոշիկով վազել։ Պարզվեց երբ որ արդեն սաթիկը իր կոշիկը չէր գտնում։ Սամվելի գիտի դա Սամվել ստայլ է, տենց բաներ աները լրի։ Պատկերացնում եմ։ Այդ ժամանակ եղողը կորցրել էր։ Ինչ հարց կտայիք ձեր ամուսիններին հիմա եթերում։ Ինչ հարց։ Էն որ ասել ես խելոք մնա թե չէ հարցը տալու եմ տուր էլի այդ հարցը։
Խնդրում եմ։ Բայց խելոք ապա ես ոնց է դարձել։ Դե լավ, ոնց կարողանա խելոք պահի իրան։ Դե մեկ պատամը հոգնած է եկե երեք կոթից։ Ոնց է անցել կոթի ռայդը։ Լավ հոգնել է, Վահագը կոնկրետ կարեմ ասեմ, բայց ինձ թվում է շատ լավ։ Բայց եղանակը իհարկե իրանց օգտին չէր երևի։ Մենա Սամոն вообще չի մրսել։ Սամվելը լրիվ բան էր։ Քարմ էներգիայով բան եկել է։ Երկաթից են, երկաթից։ Սովորել։ Ալփի ջան, Հրանուշ ջան, մի հատ պարզի Սամվելը ինչեր է ընդունում։ հələ մի հատ բարձի Սամոն вообще եղել է ռայդին, թե չէ։ Տեսել եմ ֆոտոները եղել են։ Մերուժը բա ինչի չէր գնացել կոթի, Արփի։ Կարողա դու չես թողել։ Մեծ էլ բանում էր իրականում, Արալերում էր 3 օր ռեմոնտների մեջ էր։ Ինչ լերն էին ռեմոնտանում։ Մենք հենց այջել է։ Այնտեղ այգի ունենք, ինքը գնացել էր, տենց ռեմոնտ էր անում մի քանի օր։ Դրա համար չի եղել, բայց այնտեղ քշել է իդեպ, բավականին քշել է մեր տղաների հետ։ Իսկ այս տարին խանգարեց, տարօրինակ չէր, ինչ արդյունք եղավ։ Ձեր ամուսինները մրցումներից հետ մնացին, մարզումներից ոնց հասկանում եմ հետ չեն մնացել, լավ էլ մարզվում են, բայց այս տարի ուրախ մրցումներ, հաճելի ֆինիշներ, առաջի տեղ երկրորդ տեղ։ Էլ Չիկագոյի մարաթոնին, էլ Նոր Զելանդիա, էլ այդ Դրանց ծախսը շատ է, շատ եք նեղվում։ Ես մտածել եմ, որ երևի մեր ընտանեկան բյուջեի 90%-ը Ես զարմանում եմ, որ դու դրա մասին ծիծաղելով ես խոսում, դա ամենազարմանալին։ Որովհետև իրականում մենք ճիշտ ասած երկուսս էլ ուրիշ տեղ տենց չենք սիրում ծախսել, Դու էլ ինքն էլ իր Ironman-ի վրա եք ծախսում։ Դե ճամփորդության է ամենահավեսն է։ Գալիս ասում է Հրան, լավ տեղ եմ գտել, երկին ասում է Տոմսերը քեզնից, հեծանիվը ինձնից։ Իրականում նայեք, մինչև Ironman-ն էլ Սամվելը ամենտեղ ֆուտբոլի համար են գնում։ Ասենք որ միտեղ գնում ենք, նայում էր կողքը որ դե ստադիոն կա, որ ինք ֆուտբոլ նայի, գնում ենք այդ ստադիոնի կողքն ենք հանգստանում։ Հիմա պարզապես նպատակն է փոխվել էլի։ Բայց Հրանուշ էսի ավելի օգուտ է, գոնե ստադիոնի կողքը չեք մնում։ Այո, գոնե ծովափին, որտեղ ջուր կա։ Իսկ եղել է որ տենց ռեալ անհանգստանաք, վախենաք, ասենք չգիտեմ, երամարտի ժամանակ ծովը անհանգիստ լինի կամ Մերուժի ձեռքներ վնասվել, Արփի դու ախր շատ բան ես, ուր էիր Մերուժը ձեռը Արուն լվիկ խեղճտվեն։ Համեստ, հա։ Հնազանդի հարցը վերջում եմ թողել, տեսնենք ով է ինչքան հնազանդ։ Իրականում միշտ էլ անհանգստանում եմ, կապ չունի էլի, ես եկել եմ, չեմ եկել, օրինակ այդ Սևանի օրը, որ ինքը կեսից դուրս էր եկել։ Այդ լավ օր չէր Մերուժի համար ինձ թվում է։ Հա, ես շատ լարված էի, զգում էի, որ մի բան են չի լինելու։ Անդադ գրում էի թիմանկիցներին, զգում էի, որ բոլորը ինչ որ բան են փոստանում, դուրս են եկել, Մերուժը չկա։ Տենց նույնն էլ Ironman-ի ընթացքում իրականում շատ անհանգստանում ենք, բայց այն սկզբից Հրանն էս լավ բան ասեց իրականում, ասեց որ դե մենք 10 ժամ չենք կանգնում, բայց սենց ոնց որ արանքներում միշտ հետևում ենք, տեսնում ենք որտեղ են դուրս գալու, գնում ենք այդտեղ մի հատ սենց լավ գոռում ենք, բոլորի ձայնը կտրվել էր այն մի օր հետո։ Իդեպ պատմենք որ մենք նենց էինք գոռում։ Մենք նենց էինք գոռում, որ մարդիկ ինչ որ բան է եղել։ Թեթև հայկական սփորթ էր էլի։ Այդ երբ որ իրանք հեծանվից իջան ու գնում էին դեպի Վասկ, մենք այդտեղ ունեինք գոռում, վարող եկավ խնդրում եմ ձեզ ասում է ես իմ ձենս չեմ լսում։ Վարողը որ միկրոֆոնով խոսում էր իր ձենը չէր լսում, մենք իրանց բարձր էին գոռում։ Ձեր ամուսիններից խաբար արեցին, որ իրանք էլ են ուզում բան անեն, մասնակցեն մեր եթերին, մենք էլ խոստացել ենք, որ եթե իրանք իրանց լավ են պահել, ուրեմն վերջում դուք թույլ կտաք մտնեն, ասում են ձեզ նվերներ պիտի բերեն, ծաղկե փնջեր, բաներ, հիմա տեսնենք։ Սաթենիկ ջան։ Մանրաշ բաներ մի ասա։ Ուր են ձեր ամուսինները։ Ես պահանջում եմ ամուսիններին։ Բասը քսանբեկն ասեմ շալվար հագնի կանչեմ։ Սա Ասա թող դες գա մենակ վերևեր։ Սամո հուսով եմ դու եթերը չես նայում։
Ու լավ կլինի ապեր չնայես էզի։ Մերուշ ջան, արի բարևենք։ Եկեք մի մեդալ էլ դուք ձեր տիկնանց տվեք, որովհետև այո։ Ապրի Մերուշ։ Մի հոգու ծավել դիմակով։ Ես իդեպ միշտ գոռում եմ Մերուժ նախագահ, երբ որ ինքը վազում է։ Մերուշ, ինչ մեդալ ես տալիս Արփին, ինչի համար։ Բացի այն, որ ինքը մի հատ մեծ մեդալ ունի, որ կոչվում է Iron Tick-ին։ Արփին հանգստության համար։ Եթե ես արփի հանգստություն ունենայիմ, ես շատ ինձ եթե դիմանում է, այն մեդալ եմ տալու։ Սամո, մի հատ նորից արա էլի ապեր։ Ամենաուրախ ընտանիքն են, նայ։ Привет։ Բարև։ Հրանուշի նվերն ուրա։ Չի համար։ Հրանուշին ինքի հետ կառնի։ Դու Հրանուշին ինչի համար ես մեդալ տալիս, խնդրում եմ, ազնվորեն ասա։ Մենակ չասես, ինչի համար։ Չհասկացա հարցը, ինչի համար գիտեմ։ Չեմ նայել, ինչ որ բան եք քննարկել։ Մի նայ։ Ապեր դու մի նայի։ Չնայես։ Լավ բան չկա, Էվա Վահագն ուրա։ Այ տենց չկա։ Հայաթում աշկիս բլոտ է խաղում։ Ժողովի, գործի է։ Հա, լավ։ Սրանք sense պարապ սաղորը տունը նստած, վագը գոնե աշխատում է։ Նա դե բա։ Մերուժին տեսան կստե։ Միակ աշխատող տղենա։ Իսկ եթե ինքը քեզ մեդալ տալու լիներ, ինչի համար քեզ մեդալ կտար։ Ես ինքս ինձ ասեմ, գովամ ինքս ինձ։ Մի տեսակ տարօրինակ է։ Ես կարամ ասեմ, հա, ես ուզում եի ասեի նաև Էդ լրիվ միֆա, որ Վահագնա քոչը Try Club-ի։ Էվան տեխնիկական մի բաներ գիտի, ու Էվան կարող անես խորհուրդներ տա քեզ, որ personal training-ի դեր կարող խաղա։ Էվային, որ հիմա դու ասես X մարդու ուժեղ եւ թույլ կողմերը ինչ թայմինգ արե, ոնց է ջրից դուս եկե բանան, Էվան կարող լրիվ Try Club-ի պորտֆոլիոն ձեռնա ու Ես Վահագի փոխարեն կարեմ Էվային որպես Try Club-ի ամենալավ քոչ, ասեմ իրան էլ եմ ասեմ, ես Էվային եմ համարում իմ քոչ, որտեղ ինքը այնպես բաներ կարող նկատին ես, բաներ ասի, որ ու ասեմ քեզ Վահագը սկիթ ծպտուն էլ չի հանում։ Ես ասեմ, որ Արփինը եթե դժգոհ լինի, որ Մերուժը զբաղվում է Ironman-ը, պիտի ինձ հետ ներկայացնի առաջի անգամ, երբ որ Կես էր անում, բաներ, Սևիջով Սևանի հալպե բաներ անում, ռլեյ էր անում, Մերուշ ասති, Մերուշ, վերջ, մյուս տարի պիտի ամբողջ անես, ու Մերուշ էդ լուրջ նայեց ասեց, խոսք եմ տալիս, մյուս տարի ամբողջ կանեմ։ Հա, այդ սեկտանը տենց է աշխատում, տենց գալիս են կանայք, ուրիշների կանայք քեզ ասում են, նայ, հա, պիտի անես, դու էլ դե ամաչում ես, բան ասել եմ, պիտի անեմ ու տենց էլ անում են։ Էվայի չեմ կարող չնկատել, որ Էվայի գլխին հիմա արևի լույսն է, թե այդ ինչ լույս ասենց։ Ոնց որ Վահագն է ուղարկել աչքիս իրա փոխարեն այդ լույսը, որ քո գլխին լինի, Էվա ջան։ Լույս եմ տալիս։ Այդ տենց թող միշտ լույս լինի ձեր գլխին, որ մեր Try Club-ին լավ նայեք, որ մենք վազենք, քշենք, ուտենք, խմենք, արտակներ հարցնում ասում էր երբեք արդեն ռեյսերի ժամանակ Fiat չի տալի, Faicia, Fiat նոր բառեր է արտասահմանյան։ Ասում է հոգնել ենք ուրիշ բան ուտելուց արդեն։ Էվան դա էլ կարող է իմանա, ասենք ինքը ռեյսը սպորտանում մի 40 հոգի մասնակցում են, բայց ինքը կարող է ասի Մերուշ դու նախորդ ստոփին գերել ես ինչ բան է։ Ապեր ինքը սա ցուցակը գիտի հաշվարկով։ Հիմա կերես աղա որ ֆենոմենալ տենց բաներ է բաղում էլ, ես չգիտեմ ոնց։ Կամ ինքը տոշնի կարող է կողքդ ռայդի ժամանակ ասի, հա հիմա հոգնել ես, չէ, բան ասում ես, Էվան որից։ Մերուշ ջան 12 տարի, բերանով ես ասում, 12 տարի։ Այդ որ Վահագը նոր էր տենց լուրջ սկսեց զբաղվել տրիաթլոնով, սարսափելի քանակով գիրք էր կարդում տրիաթլոնի մասին։ Ու հետո այդ գիրքը բարձա պիտի մեկին պատմի, թե չէ։ Մի խոսքով ես ամեն ինչ լսել եմ, թեորիան լրիվ գիտեմ,
Բայց որպեսզի դու այդ ամեն ինչը հասկանաս, մի հատ էլ դու պետք է կարդաս այդ գիրքը, որ Հետո ինքը պատմում է։ Գրիգորին էլ տանում էի, ամեն օր տանում էի լողի, ուսես նստում էի, հենց Գրիգոր դուրս էր գալիս, ասում էի Գրիգոր, էս սխալ ես արել, բայց լողալ ընդհանրապես չգիտեի, բայց թեորիան լրիվ, ծեր գիտեի թեորիան, հենց որ այո, ես թեորիկ եմ։ Ահա, հեծանիվա նստած։ Ասում են ժողովի է։ Տենում ես, այնց ասում եմ, հեծանիվա նստում։ Բարև ձեզ, պարոն Թուխարյան։ Հուսով եմ չեք նայելի եթերը։ Դեռ չէ։ Հա, խնդրում եմ չնայեք։ Հա, խնդրում եմ չնայեք։ Նայ նախապես ասում եմ, ուղղակի մի նայ եթերը։ Ինչպես եք։ Մի հատ խնդրում եմ ձեր տիկնոջը մեդալ հանձնեք։ Հասել ենք մրցանակաբաշխությանը։ Բոլոր իրենց մեդալները հանձնել են, միայն դուք չեք հանձնել ձեր մեդալը, ձեր տիկնոջը, բացի նրանից, որ ինքը Iron տիկին է, էլ ինչի համար եք մեդալ տալիս Էվային։ Էվային մեդալ Շատ երկար մտածեցիր։ Դուք հաշվար Վահագ։ Չէ, այնքան շատ կա Ես պատճառ։ էլ էի տենց մտածում արդարանամասել, երևի շատ է դրա համար էս Շատ է, այդքան մեդալ չունեմ ես, որ Էվային տենց ամեն ինչի համար մեդալ կամ։ Դե ամենաշատը երևի 3 հատ տենց մեդալ է պետք է։ Գիտես, երևի մարաթոնների բան կա, մեյջորներ կան, 6 հատ մեդալ են։ Մարդու հավաքում է համարում է, որ ինքը արեց ամեն ինչը։ Հիմա Էվայի մեյջորներն էլ 3 հատ են, 3 տղա է ունեցել ուժը, այդ 3 մեդալ կան։ Ու ոնց որ ստեղ աղջիկ ունեցող չունենք, հա? Թե ունենք։ Ունենք, հա, ճիշտ է, ներողություն։ Ադե Սամվելը մեկ-մեկ տենց խալաստոյն ունի։ Յամի։ Դե քանի որ սենց ընտանիքներով հավաքվեցինք, բոլորիդ երջանկություն, բարի բախտ, թող Ironman-ը միշտ լինի ձեր տանը, ձեր տիկնանց ինչքան ուզեցինք բամբասենք, բողոքենք, ճիշտն ասած կամ շատ են անհանգստանում ձեզնից կամ էլ դուխով ու իրականում բան չկա այդ, վատ բան չկար այդ Ironman-ի մեջ, դրա համար ոչ մեկ մի նորմալ չբամբասեց ձեզնից։ Ես կասկածում եմ, որ այդ բաներ ասած չլինի։ Լսի զարմանալի։ Ես վստահ էի, որ սա լինելու է նենց, որ ասենք մի անգամից զապիսը ջնջենք, բայց մի հրաշք, բոլորը գոհ, երջանիկ, բոլորը հպարտ իրանց Iron ամուսիններով, առավոտը 8-ին, 6-ին ասում է երջանիկ արթնանում, նախաճաշը սարքում ենք, ծրտիկներով, բաներով, Արփին ամեն առավոտ արթնանում է Մերուժին ճանապարհում է սիրով։ Այդ Մերուժը վաղուց չի պարապում այդ դրանից։ Այո։ Ամսա չի պարապում։ Ես էլ ասեմ խիա իրանց հարաբերությունները տենց լավացել։ Բաբա նույն սենյակում են, մեր պես չեն։ Բայց իհարկե ամենաֆենոմենալը Հրանուշն ու Սամոնեն, այդ չի քննարկվում։ Հրանուշը մի վարքյան ժպիտը չի թողել։ Սամո, չգիտեմ ինչ ես պատմում այդ աղջկան, թե Ironman-ը Հա ջան։ Կսպանեմ եթերից հետո թողեց։ Չէ, սա գիտենք արդեն քո մասին։ Մենք արդեն գիտենք, որ դու դաշ կռվել չգիտես։ Իսկ ասում ես կսպանեմ։ Այդ ասում է ջղայնանում եմ, ուզում եմ կռիվանեմ, հելնում գնում հեծանիվա քշում։ Մի խոսքով, այս եթերը թող մնա պատմության մեջ, շնորհակալություն։ Հարգարժան տիկնայք, հարգելի Iron տիկնայք, Iron ամուսիններ եւ իրականում այո։ Ձեր Ironman-ը չի, ձերը Ironman-ներն են կամ նույն ինքը եռամարտիկները։ Շնորհակալություն եթերի համար, բոլորիդ լավ երեկո ու տենց սիրով ամուսիններ եւ ընտանիքներ լինեք։ Սաթիկ ջան, գնացինք ստեղից։